Հովհաննես Հովհաննիսյանի անվան թիվ 52 հիմնական դպրոցի դասվար Արշալույս Հեքիմյանը երկարամյա եւ նվիրված մանկավարժ է, ով իր ողջ գործունեությամբ կրթական ոլորտում ձևավորել է վստահելի եւ արժեհամակարգային ամուր ուղի։ Նրա աշխատանքը տարիներ շարունակ ուղղված է եղել ոչ միայն գիտելիքի փոխանցմանը, այլև աշակերտների մեջ հայրենասիրության, պատասխանատվության եւ բարձր մարդկային արժեքների սերմանմանը։ Նա այն մանկավարժներից է, ով ուսուցչի կոչումը դիտարկում է որպես առաքելություն, հավատարիմ մնալով կրթելու, դաստիարակելու եւ ձևավորելու բարձր գաղափարին։ Նրա դասավանդման մեջ առանձնահատուկ տեղ ունի յուրաքանչյուր աշակերտի անհատական մոտեցումը, նպատակ ունենալով ձևավորել մտածող, կրթված եւ արժանապատիվ անհատներ։ Արշալույս Հեքիմյանի գործունեությունը բնութագրվում է հետևողականությամբ, նվիրվածությամբ եւ մասնագիտական բարձր պատասխանատվությամբ։ Նրա աշխատանքի արդյունքում ձևավորվել են սերունդներ, որոնք իրենց մեջ կրում են ոչ միայն գիտելիք, այլ նաև մարդկային արժեքներ եւ ազգային ինքնության գիտակցում։ Արշալույս Հեքիմյան։